ես վախենամ, որ պրոցեսները դրիվ ձեր պատկերացածի հակառակով են գնում։ Հիշում եք 90-ականներին, երբ պատերազմ էր, հանրահավաքներ էին արում եւ ձեզ ասում էին դավաճան, գոռում էին, միտինգներ էին անում։ Վերջին պատերազմի ժամանակ հարձակման Ադրբեջանի նույնպես հանրահավաք էր եւ կոչեր կային վելուցաբանների, լրագրողների, քաղաքական գործիչների կողմից, որ պետք է հեղաշրջում անել։ Այ օրհասականա պետք է գնանք եւ հեղաշրջում անենք։ Դա արդեն պատմություն է։ Ես այդ ամեն ինչը գիտենք, տեսել ենք։ Հիմա։ Հիմա էլ են անում, հիմա էլ են անում։ Իհարկե։ Ես հիմա ասում եմ, դուք եթե ավելի լավ ելք գիտեք, խնդրեմ ես մեծ ուշադրությամբ, դուք ոչ միայն ձեզ եմ դիմում, այլ որևէ մեկին, որևէ մտավորական, որևէ հեղինակավոր մարդ։ Եթե ավելի լավ լուծում ունի, ես ուրիշ լուծում չեմ տեսնի։ Ես ուզում եք ասեմ լուծման նախադասությունը, տեսեք, Փաշինյանը պատերազմում պարտվել է, նա չի կարում էֆեկտիվ բանակցի։ Կգա էֆեկտիվ բանակցող, տնտեսությունը կզարգացնի, բանակը կուժեղացնի, Ռուսաստանը ավելի լավ կլինի նրա հետ եւ մենք դրական արդյունքներ։ Սա մոտավորապես խտասած թեզը դա է, հակաթեզը։ Ես դրան պիտի պատասխանեմ, չգիտեմ, արդեն տավտոլոգիայի է վերածվում։ Չեմ պատասխան այդպիսի հարցերի, ես իմ տեսակետն եմ ասում։ Իրանք հազարումի կարող են ինձից շատ ավելի լավ ծրագրեր ունեն, թող անեն։ Այդպես անելով մենք ավելի ենք բարձրացնելու մեր վիճակը։ Եթե այսօր դեռ հնարավոր է քիչ թե շատ տանելի լուծում, եթե շարունակեն այս ներքին խռովությունները, ամեն մարդ իրեն արդեն Հայաստանի հաջորդ նախագահ է զգում եւ այլն, սրանով մենք ավելի բարձրացնելու ենք։ Մենք ավելի թուլանալու ենք, ավելի մեծանալու են Թուրքիայի եւ Ադրբեջանի պահանջները մեզանից։ Խնդրեմ, շարունակենք, կես տարի շարունակենք, երկիր չենք ունենա։ Չենք ունենա։ Պարոն նախագահ, սա հակաթեզը նա է, որ այ դուք ասում եք, տեսնենք ինչ են ուզում, ընտրենք չայրած փոքրագույնը եւ ստորագրենք։ Ես ճիշտ եմ ասում։ Ես այդպես չասեցի։ Տեսնենք ինչպիսի լուծումներ են այդ լուծումներից ամենաքիչ ցավալին ընդունենք, վերջ։ Նրանք ասում են, որ այդ լուծմանը գնալով դու չես կանգնեցնի պրոցեսը, էլի կգան քո հետևից, էլի կուզեն։ Դե հիմա այդ են կոկորդիլոսի պատմությունն է, գիտեք, որ օտանավն ընկնում է օվկիանոս, դետալիս են նավակներ, չգիտեմ, բաներ, բարձիկներ, որ չեն սուզում, գոնե մինչև օգնություն գա։ Հա, ու սուլիչներ են տալիս, բայց ասում եմ, այդ հայկական անեկդոտ է, էլի։ Ասում եմ, բավոր կոկորդիլոսները հարցակվեն, ասում եմ, դա էլ անախատեսված, ահա այստեղ մի հատ սուլիչ կա, ասում եմ, այդ սուլիչով սուլում ես, փախտում են, ասում եմ, բավոր, ասում եմ, այդ կոկորդիլոս խուլ լինի։ Հա, այդ դրան էլ կա, ասում է, մի հատ ֆանարիկ կա շատ ուժեղ, ասում է, հենց մոտեցավ աչքերին ես, բա որ քորը լինի, ասում է, այդ խոսակցությունն է դառնում, բա որ բավորով պիտի իմանանք, պետությունն են, քաղաքական գործիչներ են, փորձ են անցել պետականության, դիվանագետներ են եղել, նախարարներ են եղել, հիմա բա որով պիտի առաջնորդվենք, կոնկրետ վերլուծելու ընդունակություն չունեն, դնեն տեսնեն սա է, 1, 2, 3 տեսնեն ինչ ելք կա։ Եթե սա չեն անում այդ իշխանությունները եւ իշխանությունները, ինչ են պետք այդ մարդիկ։